Նայում եք, ուրախանում եք, հա հա հի հի։ Մալայքով պետք է դրի տատս, մեր կինը չունի Instagram։ Պուպսիկի փորձարկում մաս 2։ Ես չեմ դիմանա, եթե այս Kinder Crisp-ին հենց հիմա չփորձենք։ Պատկերացրեք Kinder Joy-ի միջինը վաֆլի վրա։ Գնահատում եմ 10-ից 10։ Հաջորդը փորձում ենք սպիտակ շոկոլադով Maltesers։ Այսպիսի տեսք ունի ներսից։ Ներսը սովորական Maltesers է, ուղղակի սպիտակ շոկոլադով, նորմալ համով է։ Գնահատում եմ 10-ից 10։ Հաջորդը փորձենք Kit Kat cookie dough համով։ Am I pronouncing it right? Cookie dough? Cookie dough, yeah. Եմ սիրում, որ ներսում էլ առանձին փաթեթ արված լինում։ Հոտը էս ինչ լավն է։ Համը вообще լավը չի։ Вообще չհավանեցի։ Գնահատում եմ 10-ից 1, ուղղակի հոտի համար մեկն էլ։ Galaxy-ն էլ մամայի սիրած շոկոլադն է։ Այս վերսիայով ես երբեք չեմ փորձել։ Ոնց որ լոբի լինի գույնով։ M&M's-ի նման է, բայց մեջը Galaxy-ի համով է։ Այս Galaxy շոկոլադների պլիտկաները 10-ից 1 միլիարդ է, սրանք գնահատում եմ 10-ից 6։ Ովքեր նայեցին մինչև վերջ և չեն լայքի այս հոլովակը, այս բոլոր կերածս կալորիաները կավելանան ձեզ։ Սխավելի։